Ինչ պատմություններ է թաքնված Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետ Վազգեն Հարությունյանի լիազորությունները դադարեցնելու հիմքերի հետևում։ Քննչական կոմիտեն հանրային քրեական հետապնդում է հարուցել Երևանի քաղաքապետարանի պաշտոնյայի նկատմամբ։ Նրա լիազորությունները դադարեցվել են։ Քրեական հետապնդման հիմքն է եղել դատական ակտը չկատարելը կամ դրա կատարմանը խոչընդոտելը։ Բարձրաստիճան պաշտոնյայի լիազորությունները դադարեցնելու հիմքերը սկիզբ են առել դեռևս 2023 թվականի փետրվարից։ Իմպեքս ՍՊ-ի և Երևանի քաղաքապետարանի միջև 2023 թվականի փետրվարին կնքվել էր ճանապարհային նշանների տեղադրման աշխատանքների կատարման պայմանագիր։ Քաղաքապետարանը մրցույթը հաղթած ընկերություններից պահանջել էր 10 տարի ժամկետով բանկային երաշխիք, ինչի համար Իմպեքսը դիմել էր դատարան։ Դատարանը ոչ իրավաչափ էր ճանաչել Երևանի քաղաքապետարանի գործողությունները, ինչպես նաև ոչ իրավաչափ էր ճանաչել քաղաքապետարանի կողմից պայմանագիրը միակողմանի լուծելու գործընթացը։